Հայաստանի ցանին նախագծի նախնական փուլն է։ Ժյուրին երկրորդ օրն է ընդդրում երրորդ փետրաշրջանի հայտատուների ելույթները։ Մասնակիցների համար սա ամենակարևոր փուլն է։ Հազարավորներից 125-ն են ընտրվելու, որոնք էլ մասնակցելու են քույր լսումներին։ Ներկապահին կարևորն այն է, որ նրանք հավաքվեն հաղթահարեն ներքին հուզմունքն ու ներկայացնեն իրենց ցանային տվյալներն ամբողջ համայքով։ Նախագծի կազմակերպիչները 3 տարվա փորձարարությունից գիտեն հիանալի ցանին, երբեմն խանգարում է հուզմունքը։ Շատ անգամ Եվ այնուհետև ինչ տեղի ուննում համերգին, մենք շատ մեծ ցավ ենք ապրում, քանի որ հուզմունքը նրանց խանգարում է։ Այսօր երկրորդ օրն է, մի, մեկ ժամվա ընթացքում երեք լսել են 50 հոկի, երկու տարբեր սենյակներ են եղել լսման։ Այդպես բաղականի բարձեր ընտրելը, բայց անցել են լավագույնները ու անցել են մարտիկ, ովքեր որ չեն խառնվել, կոմպլեքսներ չեն ունեցել, վոկալ են ցույցաբերել։ Հոլանդական տալպանկերության նախագիծը տայներ առաջ միջազգայնացված է։ Երկու տարի առաջ էլ Հայաստանը հերոստանկերության շնորհիվ հայերն ամբողջ աշխարհից հայաստանից զայնը դառնալու հնարավորություն ստացան, իսկ Հայաստանի հերոստադիտողն էլ նոր մեգանախագծի ականատեսը դարձավ։ Նախորդ երկուսի համեմատ այս տարի ոչ միայն մասնակիցների թիվն է ավելացել, այլև ընդլայնվել է աշխարագրությունը։ Նախագծին մասնակցելու հայտերն ներկայացվել եվրոպական մի շարք երկրներից՝ Հունաստանից, Ֆինլանդիայից, Իսպանիայից, Շվեդիայից, ինչպես ն մասնակիցները, եթե եսպես կարելի ասել, իհարկե առաջին հերթին գնահատվում է ձայնը եւ իսկապես ոչ մի աբրդորդություններ, թերեւս չեն կարող ազդել ձայնի վրա, որտեւ իրականում ձայնը ձայն որ պետք է հուզի մարդկանց։ Անցած տարվա մասնակիցները այո, կարող են կրկնվել, ովքեր որ մասնակցել են միայն կուլ լսումներին եւ կարող են կրկնվել նախածած տարվանները ավելի շատ, քանի որ անցած տարվանները դեռ հիշվում են բայց նախագիծը ավելի բաց, բաց է նոր անունների նոր դեմքերին քանզի միշտ Ավելի հետաքրքիր է հանդիսատեսին տեսնել նորը։ Նոր դեմքերից բացի այս եթերաշրջանում նախագծում այլ նորույթներ էլ կան։ Գազագերպիչները փակագծերը չեն ծածում, բայց խոստանում են։ Հերոստատիտողը չի ձանձրանա, իսկ մասնագետները ընտրված 125 մասնակցին ոչ թե կույր լսումներ ճանապարելը, կնախապատրաստեն տարբեր ոճերով ելույթունենալու հմտություններին, այնպես որ մարզիչներից յուրաքանչյուրը կստանա ընտրյալ 40 զայն, որից էլ բծախնդիր ընտրությունից հետո կորոշվի երրորդ եթերաշրջանի Հայաստանի զայնը։ Թเรզ